Նոյեմբերի 2-6-ը Մեդիանախաձեռնությունների կենտրոնում, Լոֆթում, Փոքր թատրոնում և Հենրիկ Մալյանի անվան թատրոնում անցկացվեց Արտ-Դոգ-Ֆեստը։ Վավերագրական կինոին նվիրված այս հեղինակավոր փառատոնը Երևանում է հյուրընկալվել առաջին անգամ։ Ցուցադրությունները կազմակերպել է Մեդիանախաձեռնությունների կենտրոնը։ Մենք ենք Մեդիան ծրագրի շրջանակում։ Վախի Շեմին ցիկլոնի կենտրոնում համոզմունքներ։ Փառատոնային շաբաթվա ընթացքում ցուցադրվեց 7 ֆիլմ։ Արտ-Դոգ-Ֆեստի նախագահ կինոռեժիսոր և պրոդյուսեր Վիտալի Մասկին ասում է, ֆիլմերն ընտրելիս հաշվի են առել այն հանգամանքը, թե դրանցից որոնք առավել պահանջված, ակտուալ և քննարկվող կլինեն Հայաստանում։ Мы хотим как-то и расширять зрительскую аудиторию того кино, которое Մենք ուզում ենք ընդլայնել այն կինոյի լսարանը, որը մենք տարածում ենք։ Այն կինոյի, որը հերոստատությամբ և կինովարձույթում տեսնել հնարավոր չէ։ Եվ ցավոք ոչ բոլոր փառատոներն են ընդունում դրանք։ Далеко-далеко не все фестивали это кино приглашают в свои программы. Արդեն 11 տարի Արտ-Դոգ-Ֆեստն իր հաստատուն տեղն ունի Ռուսաստանում։ Սկզբում կինոդիտումները կազմակերպվում էին միայն Մոսկվայում, սակայն վերջին տարիներին փառատոնն ընդլայնել է իր աշխարհագրությունը. Սանկտ Պետերբուրգ, Եկատերինբուրգ, Ռիգա։ Երևանյան փառատոնի շրջանակում կազմակերպվել էր նաև Արտ-Դոգ-Ֆեստի նախագահ կինոռեժիսոր Վիտալի Մասկու վարպետության դասը։ Признаюсь, что, как правило, на таких встречах я стараюсь немножко подзарядиться новой энергией. Պիտի խոստովանեմ, որ որպես կանոն նման հանդիպումների ժամանակ ես փորձում եմ լիցքավորվել նոր էներգիայով։ Այդ պատճառով ես իհարկե եւ փոխանցում եմ որոշ գիտելիք, փորձ եւ ուղերձներ, բայց հույս ունեմ նաեւ հարստանալ նոր զգացողություններով, գիտելիքով եւ պարզապես ընկերական աջակցությամբ։ Знаниями, ощущениями, оценками и просто дружеской поддержкой. Վիտալի Մասկին բարձր է գնահատում հայկական վավերագրական կինոն, ասում է հետխորհրդային տարածքում ամենահետաքրքիրներից է։ Ռեժիսոր Արման Երիցյանն օրինակ անցյալ տարի մասնակցել է Արտ-Դոգ-Ֆեստին։ Նրա 1-2-3 ֆիլմը գրավել է նաև ռուսհանդիսականին։ Վարպետության դասեր, ֆիլմերի դիտում քննարկումներ, փառատոնի Երևանյան շաբաթը հագեցած էր։ Ցուցադրությունների առիթով մեր երկիր էին ժամանել ռուս ռեժիսորներ Մարիա Կրավչենկոն, Ելենա Լասկարին և Նատալիա Բաբինցևան։ Քաղաքական իրավիճակը փոփոխվում է, սակայն որոշ արտեֆակտեր պահպանվում են։ Ֆիլմը պատմություն է այն մասին, որ ցանկացած դժվար իրավիճակից կարելի է դուրս գալ արվեստի միջոցով, ասում է թանգարան հեղափոխություն ֆիլմի ռեժիսոր Նատալիա Բաբինցևան։ Ֆիլմի հերոսները մարդիկ են, ովքեր ամիսներ շարունակ բողոքի ակցիաներ են անցկացրում Կիևի հրապարակում։ Они же не могут всё время протестовать, то есть это какой-то долгий процесс. Они должны чем-то заниматься, как-то Նրանք չեն կարող չէ ամբողջ ժամանակ ցույց անել։ Դա երկար գործընթաց է։ Պետք է ինչ-որ բանով զբաղվեն, կազմակերպեն իրենց ժամանակը, կյանքը։ Ֆիլմը ստացվեց այն մասին, թե ինչպես են մարդիկ տեղում ստեղծում ինչ-որ բան։ Երբեմն դա մաքուր արվեստ էր, որովհետև Մայդանում կային պատկերասրահներ, համերգներ, երբեմն էլ ակցիայի մասնակիցների արտիստական առօրյա։ Արտ-Դոգ-Ֆեստը Ռուսաստանում և Լատվիայում այս տարի կանցկացվի դեկտեմբերի 6-ից 12-ը։ Փառատոնի կազմակերպիչները հույս ունեն, որ Հայաստանում ևս Արտ-Դոգ-Ֆեստը կդառնա ամենամյա։ Աննա Կարապետյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։